չէ, առողջությունը մեզ տալիս է տրամադրություն։ Երբ որ մենք թեթև ենք, առողջ ենք, մենք լավ տրամադրություն ունենք։ Եվ երբ որ մեր բարեկամները, հարազատներն են առողջ, մեզ համար նույնպես դա երջանկություն է։ Ո՞վ է համաձայն դրա հետ։ Հիվանդությունը շատ վատ բան է, եւ մենք ատում ենք հիվանդությունը։ Լիաննա ջան, մեծ սիրով քեզ հրավիրում եմ այստեղ, եւ մենք սիրով կլսենք քեզ քո խորհուրդները։ Միշտ դու բարձրանում ես այստեղ, ասեմ քեզ, որ շատ եմ սիրում, Լիաննա ջան։ Քո խորհուրդները փորձում եմ կիրառել իմ անձնական կյանքում եւ այլն, եւ կփորձենք դեռ, տեսնենք ես ինչ ես ասելու։ Անչափ շնորհակալ եմ, անենց ներկայացրեց Լուսինեն ինձ, հիմա պիտի շատ զգուշ լինեմ ես մի քանի օրը, որ ձեզ չնեղացնեմ։ Այդ տղայիս համար, որ ասեց Լուսինեն, ուզում եմ մի բան կիսվեմ ձեր հետ։ Մի քանի տարի առաջ ինքը 5 տարեկան էր, իմ հետ գալիս էր սրճարան, շաբաթվա մեջ մի քանի անգամ անպայման անում էինք այս ծառայությունը, գնում էինք սրճարան, թեյ էինք վերցնում, սուրճ չէինք վերցնում, հետո ինքը ստեղանից ստեղան մոտենում էր, մարդկանց ասում էր, անգլերեն ասում էր, do you believe in God? Ասում էր, դու աստուն հավատում ես, հենց է տենց, մարդիկ իրենց համար նստած զրուցում են, սուրճ են խմում, թեյ են խմում, տղաս մոտենում էր, ասում էր, ներողություն, ձեզ մի բան ունեմ հարցնելու, դուք աստուն հավատում եք, կար որ ասում էին այո, կար որ ասում էին ոչ, մի օր մի երիտասարդ տղա ասեց, չեմ հավատում, ասես շրջված, ու ես անհապեր սպասում էի, որ ինքը ինչ ռեակցիա պիտի տա էլի այդ պատասխանին, չգիտեր ինչ պատասխան էր, այդ տղան ասեց, աստված շատ մեծ բան ա, չեմ հավատում, ու դուրս եկավ սրճարանից, տղա ասեց խուճապի մատնված, մոտեցավ աշխատողներն, ասում էս անհավատին ինչ եք թույլ տալի գա այս սրճարան, արդեն այդ իրա սրճարաններ էլ, ինքն էլ միշտ աղոթում էր, մարդիկ ապաշխարում էր, ասում է ինչ եք թույլ տալի, մոտեցա ասում եմ Սիամի ջան, բայց եթե Հիսուսը այստեղ լիներ, արդյոք այդպես կմոտենար այդ հարցին, թույլ չէր տա, որ նա մտնի սրճարան, մտածեց, հենց կանգնած, բոլորը իրան են նայում, պատկերացում եք, չէ՞ պահը, մտածեց, ասեց, չէ, մայրիկ ճիշտ ես ասում, Հիսուսը իրան կսիրեր, դուրս եկա, տղան դուրսում էր նստած սեղանի մոտ, նորից մոտեցավ, ասում ա գիտես մի բան էլ եմ ուզում հարցնեմ կներես էլի, ինչ տենց պատասխանեցիր, պարզեց, որ ես տղան հովիվի տղայա, ինքը մեծացել ա եկեղեցում, և տարիներ հետո, երիտասարդ տարիքում եկեղեցուց, դուրս է եկել, չի գնում, եվ այլն բավական խնդիրներ ուներ, հիմա ես մեր Սեամի Լուսինե ջան, իրա հետ իմաստության շնորհիվ էլի 5 տարեկանում, սկսեց ծառայել ես երիտասարդ տղային, այդ տղան արդեն համերը լացում էր, արցունքները լցված 5 տարեկան տղային սիրտն ա թափում, պատկերացնում եք, պարզվեց, որ անունը Նոայա, սկսեց անունից, դու գիտես քո անունը ինչ ա նշանակում, դու գիտես ասված ինչ մեջ Նոան ով ա եղել, ասում ա գիտեմ Սեամի ջան, վերջում ամենավերջում ես տղան ասեց, գիտես ինչ Սեամի, կյանքում այն ինչ որ անում ես, դու այսօր արեցիր իմ համար, ստոպ չանես, միշտ թույլ չտաս, որ որևէ մեկը քեզ ընկճի էլի, որ դու ասենք ես քայլեր, այս բանը չանես, շարունակի միշտ, ասեց ապրես Նոա, I'll see you in heaven, կտեսնվենք դրախտում, ու դուրս եկավ, նստեց մեքենան, իսկ կարելի է հիմա նկարները պատրաստա, ես ուզեցի անպայման, քանի որ իմ ընտանիքը իմ հետ չի, գոնե նկարներով ծանոթացնեմ ձեզ իմ ընտանիքի անդամներին, մի քիչ պարզ չի երևում, բայց դա իմ ամուսիննա, միասին ենք, ինքը իմ պրոգրամը չի հետևում բացարձակ, հաջորդ նկարը, որնա, սա մեր մեծ աղջիկնա, Օֆսանան, մեր եկեղեցում ինքը
ծառայում է, ի դեպ ասեմ, որ իմ բոլոր երեխաները ծնվել են Ամերիկայում, աղջիկս ծնվել է Կալիֆոռնիայում, մյուս երկուսը ծնվել են Նվադայում, Լաս Վեգասում, բայց մեծս հայերեն գրել կարդալ գիտի, եւ իր ծառայությունը գիտեք որն է, բոլոր երկերը ինքը հայերենով տպում է եւ մոնիթորների վրա անցկացնում է, որ ժողովրդը կարդան շատ տարասխալներով, բայց հիմա պապիկը տարասխալներն է ուղում, մի խոսքով ծառայում է ինքը եկեղեցում։ Սա մեր Սիամին է, ֆուտբոլի խաղից հետո, այդ շապիկի վրա գրված է «I belong to Jesus», նշանակում է «ես Հիսուսին եմ պատկանում»։ Ինքը, քանի որ լավ ֆուտբոլիստ է, փայլուն ապագա ունի իսկապես ֆուտբոլի մեջ, այդ շապիկը տակից հագնում է իր ֆուտբոլի այդ յունիֆորմի համազգեստի տակից, ամենավերջում դե բավական գոլեր է խփում միշտ, համ բոլորը արդեն իրան ճանաչում են էլի դաշտի վրա, հակառակորդ թիմից էլ էլ իրան գոռում «Սեամի, Սեամի»։ Վերջում այդ շապիկը վրայից հանում է, որ բոլորը տեսնեն, գրած է «ես Հիսուսին եմ պատկանում»։ Ինքը այդպես էլ է էլի ավետարանություն արանում։ Լուսինե, սա քո նկարածներն է, հիշում ես, մեր մոտ որ եկել էիր, այդ ընդհանուր նկարներ են եկեղեցուն ծառայելուց, նորից աղջիկս, տղաս, ամուսինս, ընդհանուր մենք բոլորս, փոքրիկիս նկարը չկար, մի հատ էլ, այս էլ մեր ամենափոքրիկն է, իր անունը Լոյդայ է, ինքը հիմա նոր եղավ 3 տարեկան, այդ էլ մեր փոքրիկ Լոյդան է։ Մինչև մեր թեմային անցնելը, ուզում եմ իմ վկայությունը կիսվեմ ձեր հետ, որովհետև կարծեմ անցյալ անգամ չեմ կիսվել, ու շատ կարևոր է էլի, որ իմանաք, թե ինչու եմ ես ընտրել այս մասնագիտությունը որպես դիետոլոգ, սննդակետ։ Ես շատ փոքր տարիքից ցանկությունս է եղել, երազանքս է եղել, որ իրավաբան դառնամ։ Երբ որ 14 տարեկան էի, որ տեղափոխվեցինք Ամերիկա, մտածեցի, պիտի շարունակեմ, այդ ցանկությունը միշտ ունեցել եմ, ես լեզուն պիտի սովորեմ, տիրապետեմ, գնամ համալսարան, դառնամ իրավաբան։ Ու ամբողջ կյանքս տրամադրել եմ իրավաբան դառնալու։ Եվ առաջի համալսարանը ավարտելուց հետո արդեն պատրաստվում էի իրավաբանականի քննություններին, կրծքի ուռուցք հայտնաբերվեց իմ մոտ, այդ ժամանակ դեռ Աստուն չէի ճանաչում, այսինքն գիտեք, ճանաչում էի, գիտեի, որ Աստված գոյություն ունի, քանի որ ես հայ էի, ուրեմն ես քրիստոնյա էի։ Գնացի բժշկի, իհարկե ինձ վախացրեցին, բոյոպսի արեցին, այդ ժամանակ ասեցին, չարվորակ չի, բայց 3 ամիսը 1 պետք է մեր հսկողության տակ լինես, որպեսզի եթե նորից ուռուցքը հետ գա, դա արդեն լավ նշան չի։ Շատ կարդ ժամանակ անցավ, մոտ երևի մի 6 ամիս, նորից ուռուցքը աճեց և ավելի մեծ, բայց այդ ժամանակ ես արդեն ապաշխարել էի ու մի հետաքրքիր աղոտ կաղոթեցի այդ գիշեր քնելուց առաջ, ասեցի Տերի, ես գիտեմ, որ դու կաս, գիտեմ, որ դու գոյություն ունես, գիտեմ, որ դու հրաշքներ ես գործում, շատ վկայություններ եմ լսել, բայց ես չեմ ուզում, որ ինչ-որ առավոտը արթնանամ ու այս ուղուցքը իմ մարմնի մեջ չլինի, այտենց հրաշք չեմ ուզում լինի, ուզում եմ, որ ինձ ցույց տաս, ինչն է պատճառը, որ իմ օրգանիզմի մեջ ինչ-որ մի բան է արտադրում իմ օրգանիզմը, որ չի եղել, ուրեմն ինչ-որ մի բան բալասից խախտվել է, չէ, ես իմ մեջ այդպես եմ մտածում։ Այսպես աղոթեցի, ասեցի ամեն ու քնեցի, առավոտյան ընկերուհիս հեռաձայնեց, ասեց Լիաննա, հիշում ես հեղինակի անունը տվեց, անազգանը, Marianne Scherer, ասեցի իհարկե, շատ լավ nutrition-ի վերաբերյալ գրքեր է ինքը գրել, առողջապահության հետ կապված գրքեր, ասեց ինքը հարավային Աֆրիկայից եկել է Լոս Անջելես, ավելի ճիշտ Սան Դիեգոյի կողմերը, չթողեցի վերջացնի, ասի Ալիս, դու չգիտես իմ հետ ինչ ա կատարում, բայց սա իմ աղոթքի պատասխանն է, այս կինը ինչ-որ մի
բանով ինձ պիտի օգնի այս իմ առողջականի հարցով։ Ու գնացինք, ընկերուս հետ գնացինք։ Պարզվեց, որ ինքը ոչ միայն մի հրաշալի անձնավորություն է, այլ մասնագիտությամբ սննդագետ, ինքը գրել է այդ հարավային Աֆրիկայի համասարանի սննդագիտության այդ բաժնի ծրագիրը ինքն է գրել, ինքն է կազմել։ Ու տարբեր երկրներ հրավիրում են իրեն լեկցիաներ տալու։ Նստեցի, լսեցի, թեման բացարձակ, ասենք, ուռուցքի հետ կապ չուներ, բայց ես այդ ամբողջ ընթացքում նստած լացում էի։ Չգիտեմ ինչու էի լացում, բայց լացում էի։ Մի պան անգամ հիշում եմ, ես ինքս ինձ ասեցի, Լիաննա, մի հատ քեզ հավաքի։ Ինչու ես նստած լացում, բացարձակ կապ չունի քո հետ։ Բայց գիտեք ինչ, հետո եմ ես հասկացել, ինքը շատ լուրջ հոգևոր քրիստոնյա ազնվորություն է և իր սեմինարներից առաջ լուրջ փառաբանություն են անում։ Ու այդ դահլիճում արդեն Սուրբ Հոգու ներկայությունը կար, ուղղակի ես դեռ գաղափար չունեի էլի, չէի գիտակցում դա ինչա, ինչա իմ հետ կատարում, ես ուղղակի ներքին բժշկություն էր իմ հետ տեղի ունենում, ուղղակի ես գաղափար չունեի։ Մի խոսքով, վերջում մոտեցա իրեն, ասեցի իմ դրությունը ինչա, նայեց իմ աչքերի մեջ, ասեց, գիտես, ես քեզ մի քանի բան, պրոգրամ կտամ, կասեմ, ինչ ուտես, ինչ չուտես, երեք ամսվա մեջ ես քեզ գարանտիա եմ տալիս, այդ ուռուցքը կմաքրվի, այդ գարանտիա բառը, որ շեշտեց, ես դա բռնեցի, ասի, շատ կներեք, գարանտիա բառը անգամ բժիշկները այսօր չեն օգտագործում, դուք տենց վստահ եք, հա, ձեր պրոգրամի վրա, ժպտաց, ասեց, այո, տվեց ինձ իր անձնական համարները, տան համարը, ձեռքի համարը և այլն, ասեց, իմ հետ կապ պահպանի, ու գիտեք, երեք ամիս չտևեց, մեկ ու կես ամիս հետո միայն սնունդով, բացարձակ ոչ վիրահատություն, ոչ ինչ-որ դեղ օգտագործել, այդ ուռուցքը հալվեց, մաշվեց ու գնաց։ Եվ այդ մեկ ու կես ամսվա ընթացքում, իհարկե ես արդեն հետո անդրադարձա, որ ուռուցքը չկար, որ արդեն բացարձակ սեր չունեի իրավաբան դառնալու հետ, և արդեն լավ, նաձեն, որ հայերս մենք ասում ենք խորացել էի, լրիս ենց խրվել էի անատոմիայի գրքերի մեջ, բուսաբանության, բուսական այդ դեղերի գրքերի մեջ և այլն, ու որոշեցի, որ այս կնոջ գրած ծրագիրը վերցնեմ, հերակա այդ դասընթացները վերցրեցի, մի 2-3 տարի հետո ինքը նորից եկել էր Ամերիկա սեմինարներ տալու, հատուկ եկավ Լաս Վեգաս, որ ստեղ ասում են լայնսենզիա, լայնսենզը ինձ դա այդ աշխատանքի իրավունքը, և այդպես սկսեցի Լաս Վեգասում օրինական ձևով աշխատել որպես սննդագետ, և արդեն 10 տարուց ավելա, որ որպես մասնագետ, դա իմ մասնագիտությունն է, և հազարավոր մարդիկ են մեր ծրագրով առողջացել, ու մի քանի հիվանդություններ ուզում եմ շեշտել, որովհետև ուղակի գրիպի մասին չենք խոսում էլի, կամ ինչ-որ թեթև գխացավի մասին, այդ ամեն ինձ սկսած ճնշումի խնդիրներ ունեցել են, բժշկվել են, և խոսում եմ կամ որ շաբաթների ընթացքում, կամ որ ամիսների ընթացքում, սա ինչ-որ մինչև կյանքի վերջ մարդիկ իմ ընդմիշտ կլայենտը չեն դառնում էլի, որ սենց գարանտի ես փող սարքելու միջոցա էլի, մինչև կյանքի վերջ կախված են ինձանից, ամիսներ, ամենաշատ, ամենաերկարը, որ լյարդի քաղցկեղ ուներ Միկին Լաս Վեգասում, դա տևել է ամենաերկարը 1 տարի է տևել, 1 տարվա մեջ բուժվել է, ուրեմ առաջ գիտեք շատ ընդեղ քաղաքական հարցեր կա էլի, ես իրավունք չունեի ասել, մենք կարող ենք քաղցկեղը բուժել, բայց Տերը ինձ ընենց իմաստություն տվեց, այսպես եմ Ամերիկայում, այստեղ կարող եմ ասել, Ամերիկայում ասում եմ, մենք քաղցկեղ չենք բուժում, մարմինը, մենք օգնում ենք մարմինը ինքնաբժշկություն է կատարում, և իսկապես այդպես է, երբ որ օրգանիզմը ճիշտ
սննդակարգով ասնվում, ճիշտ ստանում է այն ամենը, որը պետք է, կարիքը ունի օրգանիզմը, ինչի պակաս, որ ունի, լրացնում ես, օրգանիզմը այդ հատկությունը ունի, Աստված այդպես է ստեղծել մեր մարմինը, ինքնաբժշկության հատկություն, յուրահատուկ հատկություն ունի, և այդպես եմ էլի մեկնաբանում դա, բայց ուրեմն շաքարի հիվանդություն, քաղցկեղի հիվանդություն, բարձր ճնշում, բարձր խոլեստրին, migraine գլխացավեր, այդ ահավոր գլխացավերը, ստամոքսի խնդիրներ, աղեկային խնդիրներ, երևանյան հիվանդություն, գիտեք, շատ հաճախ ինձ ասում են, ոնց, դա էլ եք բուժում, երևանյան հիվանդություն, գիտեք, Աստված ամեն բան բուժում է, ամեն բան բուժում է, և Աստված այնպիսի մարմին է ստեղծել, որ մենք ուղղակի պետք է սիրենք մեր մարմինը, հարգենք, երբ նրբությամբ մոտենանք մեր մարմնի նկատմամբ, և նա իսկապես այդ, ոնց որ ասած, այդ շնորհակալությունը բուժման ձևով կարտահայտի մեզ, ես ըտենց եմ հավատում ու իսկապես այդպես է, ու այդ տարիների ընթացքում հազարավոր այսպիսի մարդիկ մեր պրոգրամները օգտագործելով բուժվել են, ու շատ-շատ վկայություններ ենք ունեցել, տարբեր քաղաքներում, տարբեր երկրներում կան հիվանդներ, որ այսպես ուրախ, հիմա Լաս Վեգասում ես վերջերս մի քանի ամիս առաջ մի հայկին, շատ հայ հիվանդներ ես չունեմ էլ, ավելի օտարների հետ եմ շփվում, բայց մի հայկին ինձ հեռաձայնեց, ասեց, լսել եմ, որ դուք շաքարի հիվանդություն եք բուժում, ասեցի, դե նույն ձևի պատասխանեցի, ասի, մենք ամեն տեսակի հիվանդության դեմ պայքարում ենք, ուղղակի օրգանիզմը ինքնաբժշկությունը կատարում, ասեց, անպայման ուզում եմ ձեր հետ հանդիպեմ կոնսուլտացիայի համար, հանդիպեցինք, երկու շաբաթ հետո, էսկինը հեռաձայնեց ինձ, ասում է, Լիաննա ջան, աղջիկ ջան, ցավը տանեմ, Բալա ջան, ես դե մեծահասակ կինա, ես եմ մորաքույրով եմ իրան դիմում, ասում եմ, այո մորաքույր, ինչով կարող եմ օգնել, ասում է, շաքարս լրիվ կարգավորվելա, այ Բալա ջան, դու ես ինչ հրաշք ես, ասում եմ, հրաշքը ես չեմ, հրաշքը ձեր մարմինն է, ձեր օրգանիզմն է, ու այսպես էսկինը քաղաքում սենց որտեղ որ գնում է հայերի հետ խոսում է, Լիաննայի մասն է խոսում, ռուսերեն էլ մի բան ասեց, չհասկացա, ասեցի դա ինչ հանշանակում, ասում է, քո արձանն եմ կառուցելու Լաս Վեգասի կենտրոնում, ասի չէ, արձան կառուցելու կարիք չկա, բայց մարդկանց ուրախությունը, գիտեք, մենք շատ հաճախ ասում ենք, առողջությունից թանկարժեք բան չկա, բայց գիտեք, երբ ենք դա ազգում և գիտակցում, երբ որ իսկապես առողջությունը կոմպրոմայզ է լինում, երբ որ առողջությունը վնասվում է, մի հիվանդություն է գալի առաջ, այդ պահին, ու գիտեք, իմ համար ամենաուրախ պահը որն է, որ տխուր, անտրամադիր, անգամ դիպրեսիայի մեջ ընկած մարդիկ գալիս են իմ մոտ, և շաբաթների ընթացքում անգամ այդ ձայնի տոնը փոխվում է, հեռախոսով դու զգում ես, որ նա արդեն ուրախ է, իրան լավ է զգում, տրամադրությունը լավ է, կամ որ ասեն գալիս են, ես ձեռնվում եմ, իրանք հետո որ գալիս են, փաթաթվում են ինձ, այդ դա իմ համար ամենա ուրախալի պահնա, այնքան ուրախալի, ոնց որ մի մարդ ապաշխարում է ու Հիսուսին սկսում է ծառայել ամբողջ սրտով, հոգով, մարմնով, այ այդ պահնա, և իդեպ մի բան էլ ավելացնեմ, որ Լաս Վեգասի, International Church of Las Vegas, Լաս Վեգասի ամերիկյան եկեղեցում, որ մենք ընտեղ ենք մեծացել Եսու ամուսինս ու ծառայել ենք, մինչև հիմա էլ ծառայում ենք, բացի հայկական ծառայությունը, ընտեղ տարվա մեջ մի 4 անգամ 5 շաբաթվա ծրագիր ունեմ, որ այդ դասընթացներն ենք անցկացնում, ու այսպիսի մի հետաքրքիր բան կատարվեց, այդ ծառայությունների շնորհիվ ծառայություն եմ համարում, որտև ազատա բոլորի համար, միայն եկեղեցի հաճախողների համար չի, և այնքան մարդիկ եկել են nutrition-ի համար, սննդակարգի հետ ինֆորմացիայի համար, և դարձել են եկեղեցու անդամ,
ու ապաշխարել են, ամբողջ կյանքով սկսել են ծառայել ու առողջ ձևով ծառայել տիրոջը։ Շատ հաճախ ինձ հարց են տալի, քույրերի հետ կիսվում էի սա անցյալ օրը, ասում են, Լիաննա ջան, ես այսքան որ ընկել ես այս ուտելիքների հետևից, ես կեր, էն մի կեր, սենց արա, այսքան ջուր խմի, ուտելուց առաջ մի խմի, հետո խմի, եւ այլն, եւ այլն, ուզում ես մի 100 տարի ապրես, հիմա ինչքան պետք է ապրենք, պետք է ապրենք, էլի, ասեմ, բայց սիրելիս, ինչքան պիտի ապրենք, իհարկե Աստված որոշել է դա արդեն, ես այսօր չգիտեմ, ես քանի տարի եմ ապրելու, բայց գիտեմ, որ ես քանի տարի, որ Աստված ինձ տվել է, որ պիտի ապրեմ, որակյալ կյանք եմ ունենալու, և ծառայելու եմ տիրոջը առանց գլխացավի, այտենց բան չի լինի, որ ես պետք է ծառայեմ ու ասեմ, վայ, մեջքս բռնվել է, երեխեք չեմ կարողանում քայլեմ, ուրիշ մեկին կանչեք, հնարավոր չէ, էլի, չի լինի այտենց բան, կամ այդ էներգիան, էներգիայի պակասը, շատ ժամանակ ծառայողները չեն կարողանում հասցնեն, թե ծառայությունը, թե ընտանիքի հոգսը, թե աշխատանքը, որովհետև առողջություն չունենք, որովհետև էներգիա չունենք, էներգիա չէ պահանջում, էներգիայից է ամեն բան գալիս։ Հիմա այսօրվա մեր թեման, գիտեք, մտածում էի կոնկրետ ինչ թեմա խոսեմ, ասի հիմա բոլորը սպասում են, որ պիտի խոսեմ ես կերեք, էն մի կերեք, չէ, տենց հա չէ տրամադրվածությունը, ասի ամենահետաքրքիրը գիտեք որնա, որ խոսեմ ընդհանրապես չուտելու մասին, ծոմապահության մասին, որովհետև եկեղեցու մեջ այնքան խնդիրներ են առաջ գալիս, երբ որ ծոմի մեջ են մտնում, և չգիտեն ինչպես մտնեն ծոմի մեջ, և չգիտեն ինչպես այդ ծոմից դուրս գան։ Եվ որոշեցի, որ այսօրվա թեման, քանի որ տղամարդիկ են մեր հետ, ծոմի մասն խոսենք, հետո վաղը հորմոնների մասն ենք խոսելու աղջիկներով։ Մինչև ծոմին անցնելը, այդ հոգի շունչ մարմին, այդ թեման ինձ երկար տարիներա շատ-շատ է հետաքրքրում, ճիշտ է, իմ աշխատանքի բնույթը ուղղակի ֆիզիկական մարմնի հետ կապ ունի, բայց Տերը ինձ ցույց է տվել, որ եթե հոգի շունչ մարմինը ուղղահայաց չի տիրոջը դեպի, բալանսի մեջ չի, մարմնի հետ ինչքան կուզես լավ կեր, ինչքան կուզես մարզանքարա, եթե հոգի և շունչը բալանսից դուրս է, ուրեմ մարմինը առողջ չի կարող լինի։ Անգլերեն ասում են mind over body, միտքը ղեկավարում է ֆիզիկական մարմնին, մենք հայերենով էր չէ մի լավ խոսք ունենք, ասում ենք մարդու մտքին տեղ լինի, մարդու մտքին որ տեղ լինի ամեն բան կանի, ամեն բան կարող ենք անենք, ուրեմ հոգու մասին չեմ խոսելու, որտև բոլորդ վստահ եմ տեղյակ եք, եկեղեցում եմ, բոլորդ վստահ եմ գիտեք ինչ կարևոր է մարդու հոգին առողջ պահել, սնել, հաճախել ծառայություններին և այլն, և այլն։ Շունչը, մի փոքրիկ ուզում եմ շնչի այդ մասին խոսել, շունչը մեր իմոցիաներն են, մեր մտքերը, միտքը, շունչը դա մեր անձնա, էությունը, մեր բնավորության գծերը, դա էլ պարզա, չէ։ Գիտեք ինչի եմ կարևոր գտնում շնչի մասին մի փոքրիկ կենտրոնանալ, որովհետև եթե մեր մտքերի մեջ բացասական ինչ-որ բաներ է կատարում, չէ, անգամ հասարակ պարզ մի բան, ինձ մի հատ չբարևեց, եկեղեցու մեջ նստած, ինքը չի բարևում, բայց ասում է նայ, անցավ չբարևեց, չի արտահայտվում, մտքի մեջ ասում է, դա գիտեք արդեն քո օրգանիզմը թոքսիկ է սարքել, այ այդ մի միտքը, հլ այն ծանր բաների մասին չեմ խոսում, որ վատ դեպքա պատահում, ինչ-որ սիրեկանին են կորցնում, տարիներով մեր հայրը սիրում են, չէ, մենք սկի մեջ մնանք, չէ, այդ ազգային ինչ-որ միատ վատ բան է էլի, որ մենք ունենք, այդ ծանր բաների մասին չեմ ասում, այդ թեթևակի բանը, ինչքան բացասական միտք ձեր ուղեղի մեջ
գնում է, պատկերացեք այդքան անգամ շարունակ ու շարունակ անընդհատ դու քո ամեն այդ բիլիոնավոր բջիջները, որ մարմինը բաղկացած է բջիջներից, դառնում են թոքսիկ։ Իսկ ինչի է թունավոր, էլի, վատ։ Ինչի է, ինչի եմ դա շեշտում։ Դա միակ պատճառն է, որ մենք ձեռք ենք բերում հիվանդություններ։ Եթե մեր մարմնի pH-ը, այդ բալանսը չլինի թթվային, լինի հիմնային, ալկալային լինի, մենք երբեք հիվանդ չենք լինի։ Գաղտնիքը դրանում է, սիրելիներս, այսքան տարիներ սովորել եմ, այսքան տարիներ աշխատել եմ մարդկանց հետ, հիվանների հետ, փորձառությունը դա է ինձ ցույց տվել։ Գումարած մյուս դոկտորների, պրոֆեսորների հետազոտությունները եւ այլն, bottom line, վերջնական կետը գալիս ենք այդ որոշմանը, որ եթե մարմինը, մարմնի pH-ը, բալանսը, ֆիզիկական մարմինը ավելի թթվայինի կողմնա, թթվայինա, դու ամեն տեսակի հիվանդություն կունենաս, նույնիսկ քաղցկեղ։ Եվ իմիջայլոց ասեմ, քաղցկեղի բջիջները միակ պայմանով բազմանում են եւ շատանում են, եթե քո մարմնի pH-ը թթվայինա։ Եվ մենք գիտենք պարզապես ինչ ենք անում քաղցկեղով հիվանդին, իր ամբողջ մարմնի pH-ը սննդակարգի շնորհիվ դնում ենք հիմնայինի վրա, ալկալայինի վրա, եւ քաղցեղի բջիջները մահանում են, ոչնչանում են։ Այնտեղ ուրիշ ինչ որ մի անսովոր բան չենք անում, այդ դա է լինում։ Իհարկե բավական մեծ աշխատանք է պահանջում հիվանդից, բայց տեսել ենք շաբաթների ընթացքում մի կին եկավ իմ մոտ Լաս Վեգասում, որ ուներ արգանդի քաղցկեղ, 3 հատ ուռուցք ուներ, բայոպսին արդեն արել էին, ասել էին, որ malignant, չարվորակ ուռուցքներ են, եկավ ասեց, բայց ասեց, ես ինքը հոգևոր անձ էր, ասեց, աղոթել եմ եւ իսկապես առաջնորդված եմ, որ բնական ճանապարով Աստված ինձ բուժելու է, ասեցի շատ սիրով կօգնեմ, բայց խնդրում եմ, գնաս քո բժշկի մոտ, բացատրես մենք ինչ ենք որոշել, դու ինչ ես որոշել, եւ գրավոր թույլատրություն վերցնես քո բժշկից, որ դե գիտեք, շատ լուրջ հիվանդություն ա, դա ստադիաները կապ ունի, շատ հարցեր կա եւ կյանքի հարց ա ի վերջո։ Եթե ձեր բժիշկը թույլատրություն տա, ես սիրով պատրաստ եմ։ Բժիշկը տվել էր թույլատրություն, որ դա հրաշքների առաջինն է, որտեվ շատ բժիշկներ չեն տալի եւ այդ հիվանդության անունը, դիագնոզը, որ տալիս են, շատ վախ կա դրա հետ, վախի հոգին էլ հետնա գալիս։ Բժիշկը ասել էր, դե գնալուց առաջ ինքը քույրերին ասել էր, ծոն պահեք, աղոթեք, գնալու են բժշկին, մի բան պետք է ասեմ, ուզում եմ լավ ճիշտ պատասխան է ինձ տա։ Այն ինչ որ Աստծո կամքն է, միգուցե բնականը սխալ է, իսկապես այտենց էր ինքը տրամադրվել։ Ինչևից է, բժիշկը իրավունքը տվել էր։ Եկավ, մենք սկսեցինք մեր ծրագիրը։ 3 ամիս հետո 3-ից 2 ուռուցքները մաքրվել էին, իսկ 6 ամիս հետո, ուրեմն ընդհանուր 6 ամսվա մեջ քաղցկեղը լրիվ մաքրվել էր։ 3 ուռուցքը անհետացել էին։ Բժիշկը ասել էր, գիտես, չգիտեմ այդ կինը ով է, չգիտեմ այդ կինը ինչ է տալիս քեզ, որ դու ուտես, բայց շարունակի։ Այդ կինը, որ ասի գնա հող կեր, կեր։ Ես չգիտեմ քեզ ինչ հա ուտացնում, բայց ես իմ աչքով տեսնում եմ, որ եթե ես դիագնոզը տարած չլինեի, ես չէի հավատակ, ասեի, այստեղ սխալմունք կա, քննությունների մեջ սխալմունք կա։ Ու այսպիսի վկայություններ են առաջ գալիս, ու իսկապես հրաշք է։ Հիմա շունչը ինչի է կարևոր, ինչի է այս կնոջ վկայություն ուզեցի կիսվեմ։ Ինքը, գիտեք ոնց էր տրամադրված, միայն սննդակարգը չէր փոխել, իրա միտքն էլ էր փոխել, հավատում էր, որ պիտի բժշկվի, ինքը ում չէր ներել, ներեց, ինքը շատ լուրջ գործ կատարեց, հոգի շունչ մարմին դրեց, 3 կետի վրա կենտրոնացավ, աղոթքով ասեց, ես այդ 3-ն էլ թթվայինից բերելու եմ ալկալայն, հիմնային, լիաննա, դե որ ասում ես դա օգնում է, ըտենց ենք անելու, այդպես էլ եղավ։ 6 ամիս հետո նա բուժվեց, փառք Հիսուսին, փառք Տիրոջը։ Առաջի Կորինտացի 6-րդ
գլուխ 19-ից 20-րդ համարների մեջ, հլը մի հատ գտնեմ, իմ նոթերը անգլերենով է, ես որ սենց նայում եմ, գիտեք չէ, անընդհատ թարգմանում եմ, հիմա այնքան դժվար է իմ համար հայերենով այս թեմայի շուրջ խոսելը, որովհետև անընդհատ թարգմանում եմ ուղեղիս մեջ, եթե սխալներ թույլ տամ, ինձ ներող եղեք։ Ուրեմ, առաջի Քորինթացի 6-րդ գլխի 19-ից 20 համարները, իմ շատ սիրած համարներից մեկն է, կամ չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ ձեր մեջ է և որն Աստծուց ունեք, և դուք ձերը չեք, քանի որ մեծ գնով եք գնվել, ուստի փառավորեցեք Աստծուն ձեր մարմնի և ձեր հոգու մեջ, որոնք Աստծունն են։ Գիտեք, շատ հաճախ մենք համարներ կա կարդում ենք, ուղղակի կարդում ենք, անցնում ենք առաջ, բայց որ կենտրոնանանք, ստեղ երկու կարևոր կետ կա, որ ուզում եմ կենտրոնանամ դրանց վրա։ Նախ, որ մեր ֆիզիկական մարմինը Աստծո տաճարն է, և դա, եթե մենք ընդունում ենք դա, միայն դա չի նշանակում, որ օ, ծխախոտ չօգտագործենք, ակալ չօգտագործենք, թմրացուցիչ չօգտագործենք, մենք շատ հաճախ սնունդ, վատ սնունդ ուտելով էլ ենք այդ տաճարը կեղտոտում, ապականում, այո։ Եվ այս համարը դրա համար եմ սիրում։ Եվ ավելի կարևոր մի կետ, որ ասում է, քոնը չի, դու գիտեիր այսօր, որ քո մարմինը քեզ չի պատկանում։ Դա հետաքրքիր է, չէ, որ մտածեք, էլի, մեդիթեյթ արեք այս համարի վրա։ Պատկերացրեք այսպես, եթե տունը, որ դուք ապրում եք, բնակվում եք այդ տանը, ձեր սեփական տունը չի, դուք իրավունք չունեք, չէ, եթե վարձով եք ապրում, դուք իրավունք չունեք, վերցնեք ինչ-որ այդ պատեր քանդեք, գծագիրը փոխեք, անգամ, ստեղ չգիտեմ ինչպես է, բայց Ամերիկայում անգամ տան պատը ներկել իրավունք չունես, որովհետև կարող է տանտերը այդ գույնը չի հավանում կամ այդ որակը ներկի չի հավանում, այսինքն տունը քեզ չի պատկանում, դու ինչ որ ուզում ես այդ տան մեջ անես, բացի մաքրությունից, ինչ որ ուզում ես փոփոխես, դու պետք է տիրոջը իրավունք հարցնես, չէ՞։ Հիմա եթե մեր մարմինը մեզ չի պատկանում, տիրոջն է պատկանում, ուրեմն guess what, տիրոջը պետք է հարցնես, Տերը պետք է իրավունք տա, ու հավատացեք, եթե աղոթեք, Տերը կպատասխանի, և դուք քաջալիրված ձևով և ուժ կստանաք, և կարող եք անեք այն, ինչ որ երեք չեիք կարող անել, որտև ամեն բան տիրոջով կարող ենք անենք, չէ, Տերն ա մեզ ուժ տալիս։ Այդ համարը շատ կարևոր է, որովհետև մեր հիմքերից մեկն է։ Հիմա անցնենք մեր բուն թեմային, fasting and detoxification, ծոմապահություն և մարմնի մաքրում, detoxification դա է նշանակում։ Ծոմապահության այս թեման ընդհանրապես ամուսնուս հետ ենք մենք քարոզում, ինքը երկուսս միասին, ինքը հոգևորն է խոսում, ես կողքից ֆիզիկականն եմ խոսում, շատ հետաքրքիր է անցնում, բայց քանի որ դուք տեղեկացված եք հոգևոր պահով, ինչքան կարևոր է ծոմապահությունը, ես դրան չեմ անդրադառնալու, ուղղակի խոսելու եմ ֆիզիկական, ֆիզիկապես մարմնին ինչքան օգտակար է ծոմապահությունը։ Ուրեմ, բայց մի հատ համար էլ, հա, կարդանք, Մաթևոս 6-րդ գլխի 16 համարը, Մաթևոս 6-րդ գլուխ 16 համարը, և երբ ծոմ եք պահում, տրտում մի եղեք, ինչպես կեղծավորները, որովհետև նրանք իրենց երեսները տրտմեցնում են, որպեսզի մարդկանց ծոմ պահող Երևան, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ նրանք իրենց վարձն ստացել են։ Միակ բառը, որ ուզում եմ կենտրոնանամ, առաջի երկու բառն է, և երբ, գիտեք ինչի այդ համարը դուրս գալիս, չի ասում, եթե ցանկություն ունես ծոմ պահելու, ասում է, երբ որ, այսինքն մենք պարտավորված ենք, դա պահանջվում է մեզանից, որ մենք ծոմ պահենք, ինչպես որ մենք
պետք է աղոթքի մեջ լինենք։ Ուրեմն, երբ որ մենք մշտապես պետք է ծոմապահության հետևից լինենք, դա ուղղակի դրա համար ուզեցի կիսվեմ, որ ցանկությունով չի, էլի, պահանջվում է մեզանից։ Ծոմապահություն ինչ է նշանակում ծոմ պահել։ Այսօր մեր մասնագիտության մեջ ծոմապահությունը բուժման մեթոդներից մեկն է։ Բայց մենք խոսելու ենք, որ կան մարդիկ, որ իրավունք չունեն ծոմ պահեն, դրա մասն ենք խոսելու, ում կարելի է պահել, ում չի կարելի, երբ կարելի է, երբ չի կարելի, որ ավելի ինֆորմացիա ունենաք, բայց լավագույն բուժման մեթոդներից մեկը ծոմապահությունն է։ Մի հետազոտությունների ժամանակ շաքարախտով մի հիվանդ, որը մոտ 300 փաունդ է եղել, շատ խոշոր մեծ մարդ, ծոմապահության պրոգրամ են իրան սկսել, փորձել, և գիտեք քանի ամիս է ինքը ծոմ պահել, ես չասեցի քանի օր, ամիս, այս մարդը, դե իհարկե քաշը շատ է եղել, դրա համար կարողացել է այդքան երկար պահի, 3 ամիս միայն ջուր է խմել, բացարձակ ոչ մի սնունդ չի կերել։ Ծոմ պահել նշանակում է մարմինը, ֆիզիկական մարմինը չսնուցել, միայն ջուր խմել և մաքուր ջուր։ Ես չգիտեմ, այստեղ ծորակների ջուրը շատ համով է, բայց ճիշտ ասած չգիտեմ մաքրության տեսակետը, այդ քիմիաները, քլոր և այլն ինչ կամ պարունակությունը, բայց եթե ծոմ եք պահում, անպայման հետևեք, որ մաքուր ջուր խմեք, գոնե ֆիլտրացրած ջուր լինի, որտեղ շատ կարևոր է։ Ուրեմն, բժշկական գրքերի մեջ գրված է, որ ծոմապահություն կարելի է անել ընդամենը 40 օր։ Այդ 3 ամիսը, որ շեշտեցի, դա բացառիկ դեպք է, դա ուղղակի ինքը շատ խիստ հսկողության տակ է եղել, և 300 փաունդը կիլոգրամով չգիտեմ ինչքան է, բայց լավ, լավ մեծ քաշ է, կարողացել են պահել, բայց ընդհանրապես միջին մարդու համար բժշկությունն է, գիտությունն է սա ասում, հաստատված է, որ 40 մինչև 40 օր, 40 օրից ոչ ավել։ Ու գիտեք ինչն է հետաքրքրական, որ քանի հազար տարի առաջ են ծոմ պահել, աստվածաշնչի մեջ, որ գրված է, 40 օրից ավել ես չեմ կարդացել, որ ինչ-որ միտեղ աստվածաշնչի մեջ գրած լինի, որ ինչ-որ մեկը ծոմ ապահել մի 200 օր, չեմ կարդացել, եթե դուք տեղյակ եք, ինձ ասեք, որ ուղեմ էլ իմ ինֆորմացիան, բայց 40 օրը դա աստվածաշնչային էլ է, չէ։ Գիտեք ինչու են ասում 40 օր օրից ավել չի կարելի, որտև 40 օր հետո օրգանիզմը սկսում է ոչ թե արդեն մաքրման, բժշկման, ինքնաբժշկման, վերականգնման գործեր կատարել, այլ սկսում է տարբեր օրգանները բրեյքդաուն անել, ոչնչացնել, ու ի վերջո մարդը իսկապես մահանում է դրա համար։ Ու այդ 40-ը շատ հետաքրքրական է, էլի, որ եւ աստվածաշնչով, եւ գիտությունը այսօր դա է փաստում։ Ուրեմն պայմանավորվեցինք, որ ծոմապահությունը չի նշանակում առավոտը նախաճաշից չեմ ուտում, ծոմի մեջ եմ, հետո ճաշն էլ չեմ ուտելու, ծոմ եմ պահում, բայց հետո ընթրիքինը նենց եմ ուտելու, տեղը հանելու եմ, դա ճիշտ ծոմապահություն չի, դա սովամահություն է, եթե տենց բարդ գոյություն ունի, դա սովա, և գիտեք ինչ ա լինում, օրգանիզմը ասմա, վաո, ես մարդը ինձ սպանում ա, ես ինչ-որ ունեմ, պտի պահեմ, որ չմեռնեմ, որտև չգիտի դու ինչքան ժամանակ չես ուտելու, քանի օր ես տենց հացադուլ հայտարարել, էլի սով ես հայտարարել, պահում ա, և հետո շոկի մեջ է անգնում, գիտեք հակառակ սենց բան է տեղի ունենում, մեկ սով, մեկ շատակերություն, ու դա շատ ծանր է օրգանիզմի համար, դրա պատճառով գլխացավեր են լինում, դրա պատճառով մարսողության սիստեմը համակարգն է խանգարվում, դրա պատճառով շատ-շատ հիվանդություններ են հետո առաջանում, մետաբոլիզմը խանգարվում է, հետո ասում են, այ մարդ, այսքան ծոմ եմ պահում, մի հատ չեմ նիհարում, մի կիլո չեմ նիհարում, դե որովհետև օրգանիզմը շոկի մեջ ասում է, այս ինձ ուզում է սպանի, չեմ թողելու նիհարի, մի գրամ չեմ նիհարելու, իսկապես դա է տեղի ունենում։
Ստեղ մի հատ հարց եմ ինձ համար գրել, why should we fast? Ինչու է պետք, որ մենք ծոմ պահենք? Նորից եմ կրկնում, հոգևոր թեման լրիվ տարբեր տարբերակա, ուրեմ, ծոմ պահում ենք, միշտ համեմատական կարգով համեմատում եմ մեքենայի հետ, ավտոմեքենայի հետ, ովքեր որ մեքենա ունեն և շատ են սիրում իրենց մեքենան, լվում են, փայլացնում են, չէ, մաքուր են պահում, յուղը ժամանակին փոխում են, հետո մեխանիկ չեմ էլի, աղբերը սա մեխանիկ, բայց մանրակրկիտ բաներ կա, չէ, որ անում են տարվա մեջ թունապ, չգիտեմ ինչեր են անում, որ ինչի են անում դա, որ մեքենան լավ աշխատի և ծառայի, չփչանա, չէ, ավտոն չի փչացել դեռ, բայց ինչ-որ աշխատանք է կատարվում, որ չհասնի դրան, չէ, ծոմապահությունը հենց դա է անում օրգանիզմին, մաքրում է, աղտերից մաքրվում ես, թոքսիկներից մաքրվում ես, վերականգնման գործեր անում, նենց փոքրիկ-փոքրիկ պրոբլեմներ, խնդիրներ, որ կա, որ դու սկի տեղյակ էլ չես, ներքին, այդ բջիջների հետ կապված, օրգանիզմը գնում է, այդ հարցերը լրիվ կարգավորում է, որ տարիներ հետո լուրջ հիվանդության առջև չկանգնենք. Դրա համար կարևոր է ծոմապահությունը. Երբ որ ծոմապահություն ենք պահում, ընդհանուր մեր առողջականը լավանում է, մենք մեզ լավ ենք զգում, այդ ընթացքում չէ իհարկե, հետո, ընթացքում մեկ-մեկ այդքան էլ լավ չես զգում քեզ, բայց ընդհանուր առողջականը լավանում է, մաշկը ավելի մաքրվում է, աչկերը փայլում են, աչկերդ չի մխկտում, աչկերիդ մեջը կարմիր չի լինում, մազերը փայլում են, ընդհանուր առմամբ երևում է, էլի, որ այս մարդը առողջ է, նիհարում են, եթե ճիշտ ծոմապահություն են անում, իսկապես նիհարում են, և իդեպ ասեմ նիհարելն էլ, եթե ճիշտ ծոմապահությունն է, ջուր խմելով միայն, օրը 1 pound նիհարում են, ընդհանրապես այդպես է, օրը 1 pound նիհարում ես, բայց ինչ է կատարվում ծոմապահության ընթացքում, մի պարզ ձևով փորձեմ բացատրեմ, ծոմապահության ընթացքում այն էներգիան, որ մենք ունենք, որ վազենք, ծառայենք, անենք, դնենք, մենք էներգիան ստանում ենք ինչից, սնունդից, պետք է ուտենք, որ էներգիա ունենանք, որ օրգանիզմը այդ էներգիան օգտագործի, բայց քանի որ ծոմապահության ժամանակ մենք չենք ուտում, չենք սնուցում օրգանիզմը, այդ էներգիան, որ պիտի օգտագործենք սնունդը մարսելու վրա, և ճիշտ է, որ ծոմապահության ժամանակ շատ ակտիվ չլինես, անգամ մարզանք չանես, և ակտիվությունն էլ քչացնում ենք, այդ նույն էներգիան, որ պիտի աշխատանքի վրա գնա, կամ սնունդը մարսելու վրա գնա, օրգանիզմը վերցնում է այդ էներգիան, ասում է, օ, ստես սրտի պրոբլեմ կա, արի մի հատ այս հարցը կարգավորենք, սկսում է վերանորոգման գործ անել, օ, ասում է, սպասի, հորմոնների սիստեմը խանգարված է, մի հատ ստեղ բալանսը կարգավորենք, պատկերացնում եք, այ, այտենց լուրջ աշխատանք է կատարվում, ու դու կարողա տեղեկություն չունենաս, որ այդ բաները, խախտումները քո մոտ գոյություն ունի անգամ, բայց օրգանիզմը գիտի, հիմնականը դա է, շատ ժամանակ, ծոմապահության ժամանակ ուժեղ գլխացավեր են լինում, անգամ մաշկից, մարմնի ծակոտիներից շատ տհաճ հոտ է գալիս, որովհետև այդ բոլոր աղտերը, թույները, թոքսիկները մարմնի ծակոտիներից են դուրս գալիս, միայն հեղուկով չի դուրս գալիս, էլի, ծակոտիներով էլ է դուրս գալիս, իմ ամուսինը տարիներ առաջ ինքը շատ-շատ է սիրում ծոմ պահել, ընդեղ Լաս Վեգասում իրան ասում են, դու ծոմապահության դոկտորի կոչում ունես, որտև ինքը շատ է պահում ծոմ ու սիրում է, առաջի անգամ, որ որոշեց, տարիներ առաջ էր, որոշեց, որ ասեց, իսկական ծոմ պիտի պահեմ, լիաննա, ջրի ծոմ, ասեցի շատ լավ, քանի օր ես որոշել, ասեց 7 օր, ասի գիտես ներսես, եթե տիրոջից ես ստացել, առաջնորդվել, ես ոչինչ չեմ ասի, որպես մասնագետ, բայց ընդհանրապես իմ խորհուրդը սա է, եթե երբեք միայն ջրի ծոմ չես պահել, սկսի 1 օրով, 24 ժամ, մի որոշ ժամանակ հետո
երկու օր փորձի, հետո երեք, աշճանաբար շատացրու, բայց մի անգամից մի ասա, դե լավ, այս թեման դուրս եկա, վաղվանից 40 օր ծոմի մեջ եմ մտնում, չի կարելի, էլի շոկի պահն է այստեղ խոսում։ Մի խոսքով ասեց 7 օր, ասեցի շատ լավ, դե օգնեցի, ուրեմն եթե ուզում ես 7 օր, օրինակի համար ասեցի, ծոմ պահես, միայն ջուր խմես, դու 7 օր դրանից առաջ մենք աշխատանք ունենք անելու և 7 օր դրանից հետո աշխատանք ունենք անելու։ Ասեց, վայ, այդքան երկար չհասկացա, 7 օրվա համար 14 օր էլ էքստրա ավելորդ պետք է աշխատեմ, ասի դե ճիշտ ձևը դա է, կամ կարող ես այսօր ուտես, խմես խորովածով ամեն ինչը, վաղը ծոմը սկսես, հետո պետք է հիվանդանոց տանեմ քեզ, ո՞նց ուզում ես, սկսեց ծոմը, այդ 7 օրը, որ ասում եմ, ճիշտ ծոմի մեջ մտնելու պահը ո՞նց է, ձևը ո՞նց է, սկսում ենք դայետայից, դիետայից հանել այն սնունդը, որ շատ մաքրման կարիք ունի օրգանիզմի մեջ, առաջինը միսն է, մսեղենը, կա շատ ծանր մարսվող բան է, սնունդա դա, առաջի օրը միսն ենք հանում, երկրորդ օրը ասենք ձկնեղենը, հետո կատնեղենն ենք հանում, հետո 7 օր դրա վրա ենք աշխատում, գալիս ենք հերթով հանելով, գալիս ենք հումակերության, այսինքն ուղեմ, այդ անում ենք 7 օրից առաջ, okay, եթե ծոմապահությունը 7 օրա, գալիս ենք հասնում ենք այն կետին, որ 7 օր ծոմից առաջ մենք անում ենք լրիվ հումակերություն, հումակերություն ասելով չի նշանակում չիքյով տա, հումակերություն ասելով ի նկատի ունեմ հում բանջարեղեն, հում միրգ, ոչ թե ջեմ, հում բանջարը, ոչ թե կամպոտ, էպած շաքարով անունց, համով հոտով կամպոտ, այլ թարմ միրգ, թարմ բանջարեղեն, սալատներ, չարազեղեն, միայն դա ի նկատի ունեմ, դա կարող է լինի սալատի ձևով, կարա լինի հյութի ձևով, բայց բնական անմիջապես դուք ինքներդ քամեք ու խմեք, ոչ թե պատրաստի այդ գեղեցիկ, սենց թանկարժեք հյութերը, որ վաճառվում են, ոչ մի բանի պետք չեն, իզուր փող մի ծախսեք, գնացեք ձեր փողը ծախսեք այդ մրգի վրա, միրգը առեք, բերեք տուն, դուք ինքներդ միքս արեք կամ քամեք այդ հյութը խմեք, ավելի լավա կես բաժակ մաքուր հյութ քամես ու տեղում անմիջապես խմես, որտեղ բոլոր ենզայմները դեռ մեջն է, էլի, քանց թե արկղներով այդ հյութերը լինի անընդհատ խմես, ոչ մի օգուտ չի տալու ձեզ, 100% ձեզ գարանտի ասում եմ, ոչ մի օգուտ չեք ստանալու, 97-98% բոլոր վիտամինները, միներալները ոչնչացած են, այն որ գեղեցիկ սենց nutritional facts գրված կա չէ հյութերի վրա, այս վիտամին ունի, այն վիտամին ունի, այս քան տոկոս, այն քան տոկոս, գիտեք շատերը ավելացրած են, որովհետև ցանկացած հյութ, որ խանութից առնում եք, կարևոր չի բնական օրգանիկ թե ոչ օրգանիկ, հյութի մասն եմ հիմա խոսում, անպայման պետք է pasteurized լինի, այսինքն եռացած պետք է լինի, իրանք իրավունք չունի, պետությունը թույլ չի տալիս, որ անգլերեն ասում են cold pressed, այսինքն տնային ջերմաստիճանի տակ պրես արած, քամած, զտած, իրավունք չունեն այդպես քամեն հյութերը ու այդպես վաճառեն, ասում են բակտերիայի բունա, դե մի հատ եռացնենք, որ pasteurized լինի, ապահով լինի, բայց այդ եռացնելու ընթացքում ամեն ինչ կորում է, վիտամինները, միներալները, ենզայմները, այնտեղ ոչ մի բան չի մնում, իսկ հետո օրինակ ակսիդացիա, ակսիդեյշն, գիտեք ինչ է, եթե խնձորը կտրում ես, վայրկյանների ընթացքում սկսում է մուքանալ, չէ, դա օքսիդացիա է համարվում, հյութերի հետ էլ է դա կատարվում, չէ, բայց գիտեք ինչ են անում, քիմիական կոչվում է sulfur dioxide, դա ավելացնում են հյութի մեջ, որ եւ չիրերի վրա ավելացնում են, որ գույնը լինի այնպես ինչպես բնական մրգի գույնն է, տեսել եք ծիրանի չիր, որ նույն բաց ծիրանագույնն է, ոնց որ բնական ծիրանը, քիմիական դրա վրա, եթե ծիրանի չիր կերել եք, որ շատ սենց տհաճ գույն ունի, մուկ, նայում ես ուտելդ չի գալիս, դա լավն է, դա առողջարար է, դա բնական է,
ուրեմ 7 օր, եթե 7 օր ծոմ ենք պահում, 7 օր հումակերություն ենք անում, 7 օր մաքուր ֆիլտրացրած ջուր ենք խմում կամ աղբյուրի ջուր, դրանից հետո 7 օր նորից հումակերություն։ Արդեն շատ հանգիստ ձևով օրգանիզմը կարողանում է ծոմի մեջ մտնի, ծոմը անցկացնի եւ ծոմից դուրս գա։ Այն սիմպտոմները չես ունենում, շոկի տակ չես ընկնում։ Իսկ վերադառնամ ես իմ ամուսնու պատմությանն էլի, շատ հետաքրքիր է։ Որ հետո մի անգամ ինքը գա իրան տեսնեք, կհիշեք այս պատմությունը։ Այդ 7 օրը, որ ասեց, չէ, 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 նո, ես մի անգամից 7 օր ծամ եմ պահելու, դա ինքը տղամարդ է, չէ, ինքը կարող է անի։ Սկսեց, առաջի 3 օրը, ճիշտ ասած, ես էլ զարմացա, ասեցի, ես ոչ մի բան չի կատարում այս տղայի հետ, շատ նորմալ, աշխատում է, գնում, գալիս, քշում, ես չհասկացա, կարող է ես մի բան սխալվում եմ ստե։ Մեկ էլ 4-րդ օրը անկողնից չի կարողանում վեր կենա։ Վերա կենում, սենց ծռված, գնում է պետքարան արտակնոց։ Գործերը կատարում է, հետ է տալիս, լվացվում, գալիս, հազիվ ընկնում անկողին։ Գնացես ինձ ասի, տղա ջան, ես ի՞նչ ա կատարվում, ես լավ չես, մեռնում է, մի հատ այդ պրոֆեսորիդ քթի հլա ասում ա, մի հատ քթին այ որ երկրում ասում ա, մի բան արա, մեռնում եմ, չէ ասում եմ, չես մեռնում, թույները տա մաքրվում օրգանիզմիդ մեջում, մեջից, այդ կոչվում ա detoxification, ասում եմ, որ ասում էի է հումակերություն, սրա համար է ասում, ներսես ջան, հիմա ասում ա, ու ինքը շատ երկար տարիներ մայգրեյն գխացավերա ունեցել ու շատ ուժեղ դեղերա օգտագործել դր այդ տարիների ընթացքում, ու գիտեք մեր ննջասենյակը ոնց որ դեղատուն լիներ, ինձ տհաճ դեղերի հոտ էր գալի մաշկից, իհարկե, արդե, որ ասեցի, չէ, քիչ առաջ, որ ծակոտիներից դեղ, քիմիա, թոքսիկները լրիվ դուրս է գալիս, ու ինձ շատ ծանր էր ինքը տանում, բայց դա ընդամենը տևեց 3 օր, ուրեմ 6-րդ օրը, 7-րդ օրը արդեն իրան լավ էր զգում, այ դրա համար եմ ես ասում, որ 7 օր, ուրեմ կամ եթե 3 օրով ես ծոմ պահում, 3 օր հումակերություն, 3 օր ջուր խմել, 3 օր հումակերություն նորից, ու այտենց վիճակի մեջ չեք հայտնվի, էլի կարող եք գոնե ձեր կյանքը նորմալ ապրեք այդ մի քանի օրը։ Լավ, հետաքրքիր է այս թեման, ինչ լավ է, որտև այնենց լռություն ա տիրում, ասում եմ, կամ վախեցրել եմ այս ժողովրդին, կամ թեման չի հետաքրքրում։ Հիմա ուզում եմ մի փոքրիկ խոսենք, երբ չի կարելի ծոմ պահել, կամ ինչ դեպքում, ում չի կարելի ծոմ պահել, ամենա առաջինը, եթե դեղ եք օգտագործում, չի կարելի ծոմ պահել։ Նորից եմ կրկնում, որպես սննդակետ եմ խոսում, էլի, ոչ թե որպես հովիվ, եթե դեղ եք օգտագործում, չի կարելի լրիվ միանգամից ծոմ պահել, ջուր խմել, եթե պատճառավոր եք, հղի եք, չի կարելի ծոմ պահել, եթե մայրը կրծքի կաթա տալիս բալիկին, չի կարելի ծոմ պահել, որտեվ կաթը կկտրվի, իսկ եթե ուզում եք կաթից կտրեք բալիկին, ծոմ պահեք։ Իդեպ ասեմ, որ պատճառավոր կանանց չի թույլատրվում ծոմ պահել, բայց եթե թունավոր հղիություն, սենց արտահայտություն կա, չէ, թունավոր հղիություն են անցկացնում, առաջի բանը հենց ծոմ պահելն է, եթե անընդհատ հետ են տալիս ու սրտխառնոցներ են ունենում, այդ գիտեք ինչից է լինում, մեր օրգանիզմը հենց մի հատ հրաշք սիստեմա, աստվածը տենց ա ստեղծել, էլի, դե իրա նման ա, չէ, ստեղծել, հրաշք, եր հենց կինը հղիանում ա, կնոջ օրգանիզմի բոլոր օրգանները, բոլոր սիստեմները
կենտրոնանում են այդ երեխայի վրա, ասում են ամեն ինչ պիտի անենք, որ այս երեխան առողջ երեխա ծնվի, պատկերացնում եք, նույնիսկ եթե մաման պիտի 9 ամիս հետ տա, հեն ինչ որ վատա կերել, ծխելա, խմելա, ինչ որ արելա, էլի շաքար, սուրճ եւ այլն, որ օգտագործելա այդ տոքսիկները բջիջների, սելերի մեջ, թիշուների մեջ մնում է, պահվում է, այդ ժամանակ, որպեսզի երեխային վնաս չհասնի, միակ ձևը մաքրելու հետ տալն է, սկսում են հետ տալ, դրան ասում ենք, օ, դու թունավոր հղիություն ես անցկացնում, ուղղակի այդ թույները ուզում է մաքրվի օրգանիզմից, որ երեխան չվնասվի, դա է, չի կարելի ծոմ պահել, եթե վիրահատություններ եք ունեցել եւ ձեր օրգանիզմի մեջ մետաղային ինչ որ մասեր կա, որովհետեւ քանի որ ծոմի ժամանակ հիշում եք, չէ՞, որ ասեցի այդ էներգիան վերցնում է օրգանիզմը, սկսում է պրոբլեմ ունեցած տեղերը բուժել, ինքնաբժշկություն կատարել, եթե մի մետաղային մի բան կա օրգանիզմի մեջ, օրգանիզմը ասում է, օ, այս մերոնքական չի, սրան պետք է ստից հանենք, ու փորձում է իսկապես, փորձում է հանի մարմնից դուրս, ոնց որ այդ թույները, ոնց որ մաշկից է դուրս գալի, հետ տալն է լինում, նույն ձևի մետաղները, դրա համար վտանգավոր է ծոմ պահել, եթե մետաղներ կա օրգանիզմի մեջ, նաև եթե degenerative diseases, շատ արդեն ծանր ստադիայի հիվանդություններ, ցանկացած հիվանդություն, քաղցկեղ, սրտի հիվանդություն, եթե արդեն շատ ծանր դրության մեջ է, էլի այդ տվյալ անձը, որտեղ գիտեք այդ ծանր վիճակում արդեն իրանց մարմինը այնքան հոգնած է, ստրես է տանում, չի կարելի ավելի ավելացնել դրան, պարզապես դա է պատճառը, այդ դեպքում ուրիշ ձևի բուժման պրոգրամ ենք տալիս, եւ մի փոքրիկ կետ էլ խոսեմ ու համայրա վերջացնում եմ, who should fast, ում է պետք ծոմ պահել, ուրեմ եթե այն ինչ որ ասեցի դուք այդ կատեգորիաների մեջ չեք մտնում, դուք կարող եք ծոմ պահել, բայց ծոմը սենց spontaneous էլի, միանգամից ծոմ չեն պահում, ոնց որ մի քիչ առաջ ասեցի, գիշերը, գիշերվա 12-ին, 1-ին, խորոված, կարտոշկա բան, այնց խառը միա ծանր մի բան ուտես, ու առավոտը վեր կենաս, ասես, այսօր ծոմ եմ պահելու, այտենց չի, ծոմը պետք է հոգեպես, mentally պատրաստվես, աղոթես ծոմի համար, չնայած որ ֆիզիկականի համար էլ անում ես, պետք է պատրաստված լինես, պետք է պլանավորած լինի, պետք է կարդաս ծոմապահության մասին, ինֆորմացված լինես, ինֆորմացիա, ճիշտ ինֆորմացիա ունենաս, որովհետև գիտեք, երբ որ դուք այդ պատրաստվածության գործ աշխատանքը կատարում եք, ձեր մարմինը ուղակի հետևում է ձեզ, մտքին է հետևում, դու արդեն որ որոշում ես, չէ, որոշում ես կայացնում, դու ինքդ քեզ ես ասում, բայց դու քո մարմնին ես ասում, ասում ես, ես մի շաբաթ հետո ծոմ եմ սկսելու, գիտեք ինչ, օրգանիզմը արդեն պատրաստ է, այդ օրը որ գալիս է, օրգանիզմը քեզ հիշացնելու է, որ ծոմը սկսում ենք, չէ, այսօր, արդեն ինքը պատրաստ է, ուրեմ կարելի է երբ ծոմ սկսել, ու անմիջապես կարող ես սկսես, եթե զգում ես, որ մի քանի օր ախորժակ չունես, այս ախորժակի համար մի բան եմ ուզում կիսվեմ ձեր հետ, այստեղ ովքեր երեխաներ ունեն, կբարձրացնեք ձեր ձեռքերը, ահա մեծ մասամբ երեխա ունեք, հեչ եղելա, որ ձեր բալիկներից մեկը զգաք, որ ոնց որ պետք է հիվանդանա երեխան, ախորժակ չունի, չի ուզում ուտի, եւ ինչ ենք անում, պապաները այդքան չէ, ինչքան մամաները, քույրը սենց ձեռքով սենց անում, այո, ստիպում ենք, որ ուտի, վազում ենք հետևից, ծիտիկը թռավ, ոպ, բերանը մտցնում ենք, չէ, արել ենք, չէ, բոլորս էլ, գիտեք ամենասխալ բանն ենք անում, որովհետև խանգարում ենք իր օրգանիզմի բալանսին, գիտեք ինչ է ախորժակը փակվել երեխայի, ծոմապահության մեջ է մտել, ուզում է այդ էներգիան օգտագործի, որ այդ վիրուսը ջնջի, որ այդ բակտերիայի, ինչ բակտերիա, որ օրգանիզմը գրավելա, ոչնչացնի,
դայա պատճառը։ Եվ մենք, գիտեք, բնազդաբար ի ծնե մենք այդ հատկությունը ունենք, բայց երբ որ մամաները մի 10-15, նայած 20 տարի մինչև էր եկա հասուն մարդուն, ասում են, «Վայ բալես, կեր, սոված կլինես»։ Մենք գիտեք ինչքան ենք վնասում մեր բալիկներին այդպես անելով։ Նրանք հետո չեն լսում իրենց օրգանիզմի սիգնալներին։ Դրանք սիգնալներ են, signals։ Օրգանիզմը ասում է, «Հոփ, appetite չկա, խորժակ չկա, կարիք չկա, ես բուժման կարիք ունեմ, ինքնաբժշկության գործ պիտի անեմ»։ Մենք ասում ենք, «Չէ, դու սխալվում ես», ստիպում ենք, որ ուտի, ու ինչ ենք անում, ամենասխալ ուտելիքներն ենք տալի ախր այդ ժամանակին։ Դե լավ, հիմա ամբողջ օրը սոված ամնացել, լավ, մի հատ շոկոլադ կեր, բալես։ Ավելի սխալ բաներ ենք էլի տալի։ Բայց ամենակարևոր կետը ստեղ գիտեք որն է, որ օրգանիզմը չշփոթվի։ Այն, որ ինքը փոքրիկ է, 2-3 տարեկանը չի ուզում ուտի, ախորժակ չունի, թույլ տվեք, որ չուտի։ Հավատացեք, ոչ մեկ սովից չի մահացել, ընդհանրապես, որ մահանում են, շատակերությունից են մահանում, լուրջ եմ ասում, շատակերությունից հիվանդանում են, հետո հիվանդությունից մահանում են։ Սո թույլ տվեք, որ երեխան կարողանա ճիշտ ձևով, և դուք էլ, եթե ախորժակ չունեք, մի ստիպեք, օրինակ, գիտեք հատուկ կոճակներ կա, որ ախորժակը լավացնում է, գիտեք ինչքան վատ է դա, և digestive system-ի համար, մարսողական system-ի համար, և հորմոնների համար, որտև այն ինչ, որ մենք ուտում ենք, խմում ենք, կոճակ, վիտամին, ինչ, որ մենք օգտագործում ենք, կամ դրական ազդեցությունա թողնում մեր հորմոնային համակարգին, կամ բացասական, երկուսից մեկը լինելու է, ավելի լավա դրականը լինի, չէ։ Ես այսքանով ավարտում եմ ծոմապահության թեման, բայց ուզում եմ մի ինֆորմացիա էլ ձեզ տամ, քանի որ տղամարդկանց հետ էլ ժամանակ չենք ունենալու։ Գոհարը, ասեմ ի դեպ, Լուսինե ջան, ինչ հրաշալի կազմ ունեք այստեղ, ես սենց եկեղեցում դեռ չեմ եղել, որ այս մակարդակի 3 աստղ չէ, 10 աստղ սպասարկում կա այստեղ, իսկապես, ես հովիվը ասում է, «Լիաննա ջան, դե դու Լաս Վեգասից ես եկել, գիտեմ», ասում, «Անդեղ հյուրանոցները լրիվ ուրիշ են, եթե հարմարությունը լավ չի, կփոխենք»։ Ասում եմ, «Վայ, Արտուր եղբայր, ամեն ինչ արտակարգ է, հյուրանոցը, ուտելիքները, հովիվները, կողքի մարդիկ, բոլորը, անչափ շնորհակալ եմ, կներեք, որ սկզբից չասեցի, միանգամից իմ ընտանիքով տարվեցի, բայց իսկապես, Լուսինե ջան, ձեզնից էլ ես խորին շնորհակալություններս եմ հայտնում, որ ինձ արժանի գտաք, որ ես գամ և ծառայեմ ձեր համար, ձեր ժողովրդի համար, իմ ժողովրդի համար, իմ հայրենիքում, իսկապես շնորհակալ եմ, ու խոսում էին Գոհարի հետ, ասում եմ, «Գոհար, գիտես, ստեմ մի 10 կետ ունեմ գրած, որ մի մրգին ա վերաբերում»։ Հիմա մենակ Գոհարը գիտի, Գոհար չասես, որ միրգն ա, ասում եմ, մի պարս համեստ միրգ ա, այդ միրգը, վերջում եմ ասելու, որ միրգն ա, բայց այս կետերը ընդհանրապես հարցի ձևով ենք անում, բայց հետո ուրիշ անգամ այդ կանենք, ուղղակի արագ ուզում եմ ձեր հետ կիսվեմ, վերջում հլը տեսնենք, ով կիմանա, որ միրգն ա։ Այս տվյալ միրգը օրգանիզմը մաքրում է ծանր մետաղներից։ Այս տվյալ միրգը օգտակար է աղիքային հիվանդությունների համար և մարսողության համար։ Այս միրգը օգտագործելը նաև նվազում է վատ խոլեստրինի մակարդակը, այսինքն իջացնում է խոլեստրինը։ Այս միրգը օգտակար է սրտի համար, հաճեցնում է ծարավը, կրճատում է լորձը, բարձացնում է օրգանիզմի հեղուկային տոկոսը, այս այդ ջրազրկում, որ լինում է, չէ, մեկ-մեկ օրգանիզմի հետ, դրան օգնում է,
օրական գոնե մեկ հատ այս մրգից ուտելը մաշկային հիվանդություններին օգտակար է։ Արդեն մտածում եք, չէ՞, տենաս էս ո՞ր միրգն է։ Իս ո՞րն է, որ մենք տենաս Հայաստանում կա էս միրգը։ Եյ, արդեն մեկը ասեց։ Խնձոր։ Այո, խնձորն է։ Շատերը այս կողմը ուրեմ լավ ինֆորմացիա ունի, այս կողմը աչքերը ցենց բացվեց։ Խնձորն է, որ ասեցի, է միա ցենց համես, որ ինձ շատ խնձորին տեղ չեն տալի, չէ՞, դա խնձոր է, էլի անանաս հոչի։ Այ այդ խնձորը հլը շարունակվա, մի երկու կետ էլ ասեմ, իր մեջ պարունակում է վիտամին C, A, կալցի, երկաթ, պոտասիում, պոտասիում, այնքան լավ բաներ կա խնձորի մեջ, ժողովուրդ ջան, օրը գոնե մեկ հատ խնձոր։ Այսօր եթե բացի ծոմապահության ինֆորմացիան մի բան կարող եմ ձեզ փոխանցեմ, դա կլինի և դուք, և ձեր երեխաները, օրը մի հատ խնձոր կերեք, ավելին կարող եք ուտեք, բայց մեկ հատով դուք այդքան տարբեր տեսակի օգուտ կտաք ձեր օրգանիզմին։ Ամեն։ Անչափ շնորհակալ եմ նորից, Աստված օրհնի բոլորիդ, խնձոր կերեք, որ հաջորդ սեմինարներին առողջ-առողջ գաք։ Հարց առաջ եկավ, խնձորը որ ժամին ուտենք, շատ կարևոր հարց է, նախընտրելի է առավոտյան լինի։ Ու մենք սովորություն ունենք, չէ, նենց մի հատ լավ համով հոտով ընթրիք ենք ուտում, հետո անցնում ենք մրգերի սեղանին, դեսերտին, չէ, ափսոս այդ ժամանակ միրգը ուտելը, որտև օգուտ չեք ստանա, միրգը հարկավոր է ուտեք առանձին որպես միրգ, մի խառնեք ուրիշ ոչ մի բանի հետ, միակ բանը, որ կարելի է համակցումը ճիշտ է մրգի հետ, հատուկ հենց խնձորի մասինա խոսքը, դրանք չարազեղենն են։ Եվ չարազեղենն էլ պարտադիր պետք է լինի հում, թարմ, ոչ բոված, ոչ տենց համով հոտով շաքար ու աղ ավելացրած, ուղակի պարս հում ենք ասում էլի, հայերենով եթե դա ճիշտ է, չարազի հետ կարելի է ուտել։ Շնորհակալություն Լիաննա ջան, դու հիասքանչ ես և մեզ էլ կդարձնես հիասքանչ, թրի, վրի, ազատ, կոյ կեզ նման, շատ շնորհակալ ենք, ուրեմն հաջորդ ծառայությունը մեզ մոտ կրինի 2:45, հիմա կարող եք, որտեղ երկրորդ հարկում, բալկոնում մեզ մոտ սնունդ կա, առաջարկում են, չգիտեմ ովքեր մերոնք, կարող եք շոպվել, սիրով, ձեր ընկերների հետ, մինչև կհանդիպենք, և Դմիտրի Շլետգաուերն է մեզ ծառայելու, մենք կսպասենք անհամբեր։ Իդեպ մեր հյուրերը զարմացած են մեր